Բարև ձեզ, Արցախի հանրայինի եթերում Արցախին իշխարներն է։ Մի ավանդական էջ, որի ընթացքում մենք ավելի մոտ ենք դառնում մեր ազգային ակունքներին ու շնչում ենք պատմության շունչը։ Արդեն միասին հասել ենք Այբուբենի հտարին, համը պիրանումը մնալ։ Սա նշանակում է, երբ վաղուց ինչ-որ մի լավ բան էին կերել հաճույքով ու նորից ենք ցանկանում այդ բանից ուտել, հղե կտրել, երբ գնում են աղջկատուն հարսանիքի համար պայմանավորվելու։ Հապրան ոտոնել, նշանակում է գուշակություն անել, կանխագուշակել։ Հացը կուտուր տռնալ, նշանակում է ընտանիքը կիսվել։ Հվկտղակ անել, սա հնում օգտագործում էին, երբ ուզում էին թռչուններին, կենդանիներին ժողովել, իսկ հիմա այն օգտագործում են որպես տունը հավաքել։ Հիմա միասին գնում ենք պարզելու մեր համակաղակացիների դարձվածաբանական գիտելիքները։ Ինչ է նշանակում հարկաշը։ Հարկաշը ցավել։ Ցավի չեն հարկաշում։ Գցավմա օրգանոս օրինակն իմ սերտտական ոսկինական պիչենա։ Ցավքաշը։ Ցավքաշի։ Ցավքաշելը լինում առը հիմնականը բոլոր կենթա մարդը։ Այսինքն մի անգամից հասկացաք, որ հարկաշելը դա ցավքաշելն է։ Ահա, ցավքաշնա։ Քշու կուրցնել։ Դա մեր տատիկները, պապիկները։ Օշտ կխեցիլի դիմպե։ Հա։ Քդ քդ գնալ։ Հիշողությունը կորցնել։ Հիշողությունը կորցնել, հիշողությունը դա իմ կարծիքով շատ ված նշան է։ Շատ ված նշան է, որովհետև մարդ դրանով շրջապատում լինում է տարօրինակ, տարիքի հետ, ծերության հետ։ Իսկ որտեղից գիտեք այդքան շատ դարձվածքներ, տանը խոսում են։ Ունեմ տատիկ, պապիկ, համայրական կողմից, համհայրական կողմից, այո։ Շատ հարուստ ես։ Լինում է, հիմնական իրանք էլ հաճախ են օգտագործում այդ բառերը։ Այսինքն փոխանցում են իրենք նաև քեզ այդ։ Մեր, այո, մեր սերնդին են փոխանցում։ Դրա համար բոլորը իմացար։ Այո։ Հղե պահել։ Հղե պահել։ Ինձ ինչ եմ սպասումս, լի սպասումս վեկյա։ Հա։ Սպասել ինչ որ քո ասենք ցանկություններին հույսով ապրել, հույսով սպասել, որ պիտի անպայման մի լավ բան ոչում սպասի ստանաս ու կատարվի։ Դե դա գայսինք են գործնա։ Ճանապարհը պահել։ Աչքը ճամփում էր մնալ։ Ահա։ Մարդկանց աչքը ճանապարհի վրա ինչ որ մեկին անընդհատ սպասում ես, լինի հարազատ, բարեկամ, ընկեր, նաև սպասողական վիճակա նշանակում, այսինքն դու էլ պիտի ճանապարհ գնաս, աչքը ճանապարհը անընդհատ ճանապարհ ես գնում տեղ հասնելու համար։ Ինչ է նշանակում հափուրը պեց։ Հափուրը պեց վեր շերտը պեցալի ճոքը։ Սիրտը բաց։ Իմ կարծիքով նշանակում է առատա ձեռնը, արդար, ազնիվ, հիանալի մարդ, որ կարողանում է բոլոր մարդկանց հյուրասիրել, մարդկանց հետ լեզու գտնել, մարդկանց օգնության հասնել։ Հայոց լեզուն աշխարհի ամենից զարգացած եւ ուժեղագույն լեզուներից մեկն է, եթե ոչ ուժեղագույն մի քանի լեզուներից մեկը։ Հայոց լեզուն իր դարավոր զարգացման պատմության մեջ շատ մակարոններ ունեցել, բայց այսօր ես ցանկանայի մեր երիտասարդությանը մի մաղթանք ուղղել, որ նրանք հետևեն իրենց և բարբարին, և մայր գրական լեզվին, մաքուր պահեն, ինչպես ոչ թե միայն իրենց հոգու և մոր սիրելու նման, այլև ամեն ինչից վեր, որովհետև մեր կյանքում, մեր պատմությունը, մեր ժողովրդի բոլոր անհատությունները հիմնված են մեր մայրենի լեզվի վրա։ Մեր լեզուն ոչ թե 5-րդ դարից է գալիս, այսպես ասած մաշտոցի զարգացրած, լայնացրած այբուբենից, այլ ավելի շատ դարեր և նույնիսկ մի քանի հազարամյակներ առաջ։ Դրա համար
խնդրակս նորից երիտասարդության նկատմամբ նա է, որպեսզի աշխատենք այդ ուղղությամբ, մենք շատ, շատ իհարկե և նախանձող, և կողքից բրդիչ, դրդող, խանգարողներ կան, որ ուղղակի մեր քաղաքակրթությանը նախանձում են, խանգարում են, բաց ձևի, բաց կեպով ասում են, որպեսզի դա պարզ լինի բոլորի համար, և բոլորը շատերը, շատ-շատերն էլ գիտեն, պետք է այդ ճանապարհները կողքրտելով առաջ գնալ, զարգացնել մեր մայրենի լեզուն, մեր մայրենի հայրենիքը և աշխատել մեր մայրենի լեզվի միջոցով մեր սիրելի ամենաթանկագին մայրենի հողերը վերացնել մայրենի լեզվին։ Չնայած օրեցօր մեր Արցախյան ավանդական արտահայտությունները հարցնելու մեծ փորձ եմ ձեռք բերում, բայց միևնույնն է, չեմ շարունակում զարմանալ, երբ մեր երիտասարդները իմանում են մեր Արցախյան արտահայտությունները, իմանում են մեր տված բոլոր 4 հարցերի պատասխանները։ Շնորհակալություն ենք հայտնում Տարազարտին, Տարազի համար, իսկ մենք շարունակում ենք նայել էկրանին։